Հուլիսի 29-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն օպերատիվ տվյալներն իրացնելով աշտարակ քաղաքի հանգստի գոտիներից մեկում հայտնաբերել եւ ոստիկանության կենտրոնական բաժինը տեղափոխել Կոտայքի մարզի Գեղադիր գյուղի 34-ամյա մի բնակչի։ Նա ոստիկանության կենտրոնական բաժնի կողմից հետախուզվում էր զանգվածային անկարգությունների մեղադրանքով, խափանման միջոցը՝ կալանք։ Հետախուզվողը ներկայացվել է վարույթն իրականացնող մարմնին, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։